same sme rúsko rúšne slušavce. Mi čajt takr krvecink, ima cang, ur mi kani tari, sim na drama ka, usanov merin, ka tato šak na je drama drum, ur pes hra usan. Jekeren na da varača dini cium neco, usan na mera. Ej, arači anka nek dini, usan, kstat svi. Անցյալ տարվա մրցույթին մասնակցելին եւ ստացել եմ կարծաթուշակ մրցույթի կանոններին իմանալով հանդերձ եկել եմ այս տարի ստանալ, բայց իմ համար անակնկալ էր, որ երկրորդ կուրսեցին եմ չստանալ այս տարի կարծաթուշակ ցանկանում եմ ստանալ։ Դու գիտես, որ կան նաև այլ ծրագրեր, որոնց դիմելով դու կարող ես կրթաթուշակի փոխարտություն ստանալ։ Ոչ, դա չգիտեմ։ Միայն այդ ծրագիրն է, որ ասես ասած, բոլորին, բոլորը իմանում են, տեղեկացված են այդ ծրագրի մասին։ Մնացած այդ ծրագրերի մասին այդպես տեղեկություններ չունեմ։ Սկզբից շատ տրամադրելու համար եմ եկել։ Դաստված, որ բոլոր ուսանողները ստանան։ Ունեմ միջին գնահատականներ, ունեմ գերազանց, լավ, բավարար կասեի չունեմ, հիմնականին բարձր եմ։ Այս տարի ակտիվություն ավելի մեծանում կատվում, մասնավորապես ասել եմ, որ արդեն Հայաստանի մանկաբարժական համալսարանից արդեն դիմել են 50 ուսանող։ Դա շատ մեծ բարձր ցուցանիշ է համեմատած նախորդ տարիներին, եթե ի նկատի ունենամ, դեռ երկու շաբաթ էլ կա դաշնաժամկետին։ Հուսով եմ կարժանանեմ, որտեղ գնահատականներս լավ եւ գերազանց են։ Մասնակցում եմ բազմաթիվ բարեգործական եւ հասարակական աշխատանքներին։ Որ ներկայում սովորում ենք վճարովի համակարգում, դրանք շատ անհրաժեշտ են, ինչու՞ չէ նաեւ հենց ուսանողի ներքին գիտելիքները կարգավորելու եւ գնահատված լինելու իհարկե զգացումը եւս մեծ նշանակություն ունի։ Մասնակցում եմ նաեւ Beeline-ի եւ անգլիական խորհրդների նոր ծրագրին, Beeline Scholarship-ին, եւ այդտեղից նույնպես հուսալի։